սկզբնա է առանձնացնել լրագրողների աշխատանքը եւ ուրախությամբ նշել, որ լրագրողները ցույց տվեց փորձը, որ բավականին ակտիվ են եւ մշտական ընտրություններում լինում են գլխավոր դերակատար, այսպես ասած, եւ նույն ընդդիմության շատ ներկայացված տվյալներ եւ որոնք այսօր վիճարկվում գործում են վիճարկել համագրական դատանում, վերցված են հենց լրագրողների արձանագրած նյութերից, որովհետեւ լրագրողները առավել անկաշկանդ եւ առավել գիտակցված էին մոտենում իրենց աշխատանքին ու կարողացան բազմաթիվ ընտրախախտումների փորձեր եւ կանխել եւ նաեւ արձանագրել, թե ինչ է տեղի ունենում։ Ես կուզենայի նաեւ խոսել հենց կոնկրետ մեր օրինակով, մեր հետաքննության օրինակով, ինչ էինք մենք ցանկանում անել, որովհետեւ այս ընթացքում շատ է խոսվում, որ ինչ էինք ուզում անել, երբ որ գնացիք ուրիշի փոխարեն կդարձելու փորձ կատարեցիք։ Ուրեմն, մինչ այս Հայաստանի բոլոր ընտրություններից առաջ մշտապես խոսվում է, որ Հայաստանում ընտրությունները կեղծվում են, մեկը մյուսի փոխարեն քվեարկում է, գնում են անվերահսկելի մտցնելորտը եւ այլն, բայց որևէ անգամ որևէ կոնկրետ փաստ չի ներկայացվում, թե կոնկրետ ինչպես է դա տեղի ունենում։ Մենք ընդհանրապես փորձեցինք մեր օրինակով հասկանալ, հնարավոր է արդյոք մի ուրիշի փոխարեն գնալ եւ քվեարկել, հատկապես ID քարտերով, որոնց մասին դիմադիր ուժերը բարձրացին եւ ասացին, որ դրանք լրացուցիչ կերտիկի առարկա են դառնալու եւ հնարավորություն են տալու կրկնակվիարկության ու կարուսելի այդ ինստիտուտի զարգացմանը։ Եվ մենք շատ հեշտությամբ կարողացանք մեր լրագրողին գործուղել ընտրատեղամաս, որը գնաց եւ քվեարկեց ուրիշ մարդու ID քարտով, հաջողեց այսինքն քվեարկել, բայց ինքը չկատարեց։ Որ ընտրատեղամասում ինքնաբերաս ընկերը չեն հիշում։ Ահա, 13, հա։ Ես չունեի դիքի մասին։ Այսինքն ուրիշի քարտը ներկայացրեց, իրեն տվեցին։ Տվեցին քվեաթերթիկ եւ ինքը արձանագրումի հետ հրավիրել էին համապատասխան մարդկանց, արձանագրություն կազմել։ Կազմել են։ Հա։ Ահա, կազմել են։ Որը նշենք, հա, ասեք մի հատ։ Որ ընտրատեղամասն է։ 13-12։ Թեև չէ կոնկրետ։ Ուրեմն տեղում են, Շևչենկոյի։ Շևչենկոյի դպրոցում։ Ուղա քվեարկել ազգանով։ Քվեարկողը եղել է Տաթև Հարությունյան, բայց ID քարտը Թագուհի Թոմասյան։ Հիմա ես ինչի վրա եմ ուզում կենտրոնանալ, մեր շատ լրագրողական կազմակերպություններ, ովքեր որ անհանգստացած էին, երբ որ գլխավոր դատախազությունը այս գործի մասով միջալոցակրական գործ է հարուցել արդեն, ես առիթով եմ։ Շատ լրագրողներ անհանգստացած էին, որ այնուամենայնիվ կկոտրվի այս ամբողջ պրոցեսը լրագրողների գլխին եւ կասեմ, որ դու ուրիշի փոխարեն քվեարկել ես, ինչը նշանակում է, որ պատժում է դուգանքով կամ ազատազրկման 2-3 տարի ժամկետով, բայց ես ուզում եմ ուղղակի պարզաբանել, որովհետեւ ընտրական օրենսգիրքը նախատեսում է 65 հոդվածը, որ քվեարկությունը իրականացվում է 3 փուլերով։ Վերցնում են քվեաթերթիկը, մոտենում քվեախցիկին, այնուհետև այն տեղադրում տուփի մեջ։ Մեր լրագրողը միայն կատարել է այդ փուլերից մեկը, այսինքն միայն վերցրել է քվեաթերթիկը, որը իրեն տվել է հանձնաժողովի ներկայացուցիչը։ Քվեաթերթիկի վրա նշում չի արել ոչ այո, ոչ այլ գրել է լրագրողանու լրագրողական հետաքննության նախապես պլանավորված բառերը, այնուհետև իր հետ վերել է խմբագրություն քվեաթերթիկը, այսինքն նույնիսկ չի նետել արկղի մեջ։ Սա նշանակում է, որ մեզ մեղադրել ընտրական օրենսգիրքը խախտելու եւ ուրիշի փոխարեն քվեարկելու մեջ, մեղմ ասած չի ստացվի, որովհետեւ մենք քվեարկություն չենք կատարել։ Եվ քվեարկություն չենք կատարել մեր կամքով, ոչ թե չի ստացվել։ Եթե մենք ցանկանայինք, կկարողանայինք հանգիստ այդ տեղադրել, հենց մեր հետաքննության իմաստը դա էր, որ հասկանանք հնարավոր է թե ոչ, պարզվեց, որ հնարավոր է։ Ես ընդհանրապես կցանկանայի այս մասով փառատել իմ գործընկերների կասկածները եւ որպեսզի առավել արժանահավատ լինի իմ ասածը, կուզեի մեջ վերել նաև Փաստաբանների պալատի նախագահ Արա Զոհրաբյանի տված հարցազրույցի այս մասով, որը որ հայտարարել էր, որ չկա այդպիսի մեղադրանք եւ չի կարող լրագրողին առաջադրվել մեղադրանք, այն պարզ պատճառով, որ լրագրողը չի իրականացրել քվեարկությունը։ Եվ ուրախություն մեզ պրոցեսները գնում են հենց այդ ուղությամբ, որ քանի որ գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել ոչ թե ապօրինի քվեարկություն կամ քվեարկության փորձի մասով, այլ քվեարկության նոժանդակելը, ուրիշի փոխարեն քվեարկության նոժանդակելը։ Եվ այստեղ ուզում եմ տեղեկացնել նաև, որ քվեարկության օժանդակողը ըստ էության եղել է օրինակ երկիր կուսակցության ներկայացուցիչը, որը այդ պահին հնարավորություն է տվել մեր լրագրողին ստորագրել ուրիշի անվան դիմաց եւ ստանալ քվեաթերթիկ։